guess him a chemuzum. Գիտեք, որևէ կողմի անկեղծ եմ ասում, փաստաբանությամբ զբաղվում եմ եւ բերեմ ինչ-որ փաստարկներ եւ այլն, որոնք որ իմ կարծիքով ճիշտ չի եւ կլինի նաեւ որոշակի միջամտություն։ Բայց ես ձեր դիմորոշումները հասկանում եմ։ Եկեք այսպես անենք։ Եկեք այսպես անենք։ Որ դառնայիս ախալ։ Մարտին ունես երկում է Կոկտագործենք այս առիթը, եւս մեկ անգամ կհանդիպենք տնտեսվարողի հետ եւ կհորդորենք, որպեսի նորից հանդիպեն ձեր հետ, քննարկեն ձեր առաջարկը, որպեսի փոխադարձ ընդունելի տարբերակ լինի։ Մեզ համար որպես կառավարություն, ներողություն եմ խնդրում, մեզ համար որպես կառավարություն, այս ծրագիրը ինչի համար է կարեւոր։ Մենակ այստեղ հարցը այն չի, որ Հայաստանում օրինակ այսքան տարվա ընթացքում տեղի կունենա այսքան 100 միլիոն դոլար ներդրում։ Ինքը կարևոր է նաև նրա համար, որ մենք տեսնում ենք հնարավորություն, որ դուք ձեր երեխաները բարձր աշխատավարձով կունենան հնարավորություն այդ տարածքում աշխատելու։ Ես 13 շունչ եմ, ունես զրկվում եմ, ինչի մասին է խոսքը։ Քանի տարի հետո է դիտելի, որ իմ երեխեքը այդ աշխատեն։ Շատ լավ, հիմա ես կաբրեմ այդքան։ Տեսեք, խնդիրը ներդրումային ծրագիրը ինչի է Հայաստանի Հանրապետության կառավարության համար կարևոր, որովհետև ինքը հենց առաջին հերթին ձեր համար, գյուղի համար, գյուղի բնակիչների համար, հարակից տարածքների բնակիչների համար պետք է ապահովի երկարաժամկետ կայուն աշխատատեղեր, համապատասխան մեր կարծիքով բարձր աշխատավարձով, եւ իհարկե դա պետք է նոր զբոսաշրջային ուղղություն լինի, եւ մենք կարծում ենք, որ ինքը տասնյակ հազարավոր զբոսաշրջիկները ամեն տարի ներգրավելու, որի շահառու։ Լավ, մենք ինչ անենք։ Բոլորս ենք։ Հիմա տեսեք, լսել ենք, շատ ենք լսել։ Հա, ինչ անենք, լավ, մեզ ասեք, ինչ անենք։ Սա ես ասում եմ նրան։ Այս պահին ինչ անենք։ Մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ ամենաիդեալական տարբերակը կլիներ, որ դուք տնտեսվարողի հետ այդ հնարավորությունը ցող, մենք էլ լինենք այդ հարթակը, տրամադրենք, չգիտեմ, սենյակ, աշխատասենյակ, հանդիպենք, քննարկենք, ինչքան որ ձեզ պետք է, ինչքան ժամանակ պետք կլինի, պայմաններ այդ բանակցությունները վարելու համար, որովհետև իրապես մենք մի կողմից ուզում ենք այդ գործակը տեղի ունենա եւ այդ ներդրումը տեղի ունենա, բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք, որ մեր գյուղացիները գող լինեն դրա արդյունքում, որովհետև դուք պետք է լինեք շահառուն եւ այդպես էլ պիտի լինի այդ պրոցեսը։ Իմ ուզած այդ այ ախպեն ջան, բերեմ ջան, դենք խորենիշ կա, թե գամիրոտե։ Ես եկարտի զող եմ գործում։ Ինչ հայ ախպեն ջան, ինչի մասին է խոսքը։ Մեզ ունի զրկում են սա պապոյա։ Լսեք, բոլոր ներդրումային ծրագրերի ժամանակ եթե քիչ խնդիր կարող է առաջանալ, դրա համար գոյություն ունի այսպես կոչված հարակերական ինստիտուտը, որտեղ անկախ գնահատողը գնում է գնահատումը իրականացնում եւ այդ գնահատման վրա ավելացումը որոշակի տոկոս, եւ տեղի ունենում այդ գործընթացը։ Սա ընդհանուր մեխանիզմ է, այսինքն ձեր նշած մտահոգությունը բոլոր դեպքերում կարող է տեղի ունենալ։ Պարոն Պապոյան, CivilNet-ը միջազգային գործընկերների հետ, OCCRP-ի հետ պարզել էր, որ RID ընկերությունում աշխատում է պարոն Տերյանի կինը, սա դուք Շահիրի բախում չեք համարում, RID ընկերությունը, որը հենց Վարդենուտում պետք է կառուցապատումն իրականացնի։ Ես դրա մասին տեղեկացվել եմ ձեր հրապարակումից հետո եւ խնդրել եմ պարոն Տերյանին պարզաբանում ներկայացնել, որքան տեղեկացված եմ, ինքը նաեւ մամուլում որոշակի պարզաբանում տվել է այդ հարցի։ Պարոն Պապոյան, մոտավորապես ինձ ներկայացրել է, ենթադրում եմ, բանավոր նույնը։ Դուք չեք համարում Շահերի բախում դա։ Ես թույլ տվեք, դա այս պահին ես գնահատական չտամ, որովհետև դրա մասնագետը չեմ, եւ այնուամենայնիվ որոշակի պարզաբանում տրվել է, կգնահատենք դա։ Եվ ներողությունների լարսը փակ է, տեղեկություններ ունեք ինչ պատճառով հազար։ Ես տեղեկացված եմ, որ դա այսպես ասած սահմանային հարց է, նկատի ունեմ տեխնիկական հարց է, որը ուղիղ կապված չէ Հայաստանի հետ, եւ այն դժվարությունները, որոնք որ ունեն հայկական բեռնափոխադրողները, այդպիսի դժվարություններ ունեն նաև մյուս երկրներինը, եւ հուսով եմ, որ կլուծվի այդ հարցը երկու երկրների միջեւ, Հայաստանի եւ Ռուսաստանի, այսինքն սահմանի հետ կապված
թողունակության կապված երկրներ։ Պարոն Պապոյան, բացի այն, որ կառավարությունը, պետությունը կարող է գյուղացիներին եւ ներդրողին սենյակ հատկացնել, որ հանդիպեն, խոսեն, ի՞նչ գործիքակազմ ունի միջամտելու, որպեսզի, ինչպես գյուղացիներն են նշում, այդքան էժան 345 դրամով այդ հողերը չտարվեն։ Այլ գործիքակազմ չունի, որովհետեւ այլ գործիքակազմը դա միջամտությունը արհեստական եւ դա ես չեմ կարողանալ, որովհետեւ օրենքով դա ինձ թույլ տրված չէ։ Մենք մի առաջարկ մի բան կարող ենք անել, որը առաջարկել ենք մեր հարգարժան քաղաքացիներին, դա վերագնահատում անելն էր եւ դա անել նախարարության միջոցներով, բայց բանակցությունների արդյունքում ըստ էության քաղաքացիները չհամաձայնվեցին, այսինքն համարեցին դա անիմաստ եւ մենք դա չարեցինք, բայց մենք դա պատրաստ ենք։ Կներեք, այսպիսով պետությունը չի աղքատացնում գյուղացիներին, նրանցից հողը էժան գնով վերցնում է եւ ասում է, որ այս է բանը, ցորեն մի ցանեք հասնում է։ Լսեք, դուք ասում եք հողը էժան գնով վերցնում է, չէ՞։ Պետությունը հող չի վերցնում, կա անկախ գնահատող, գնացել է, ես չգիտեմ, օրինակ հողի գինը այդտեղ մենք չգիտենք ինչքան է, 100 դրամ է, 300 դրամ է, թե 3000 դրամ է, անկախ գնա։ Մեր գործընկերները բանել են, ակնհայտ 390 դրամ մեկ քառակուսի մեկ։ Դե ես հիմա չեմ ուզում մտնեմ այդ դետալների մեջ, որովհետև ես գիտեմ նախկինում, բայց չէ, դետալները այնպեսին են, որ նախկինում այդտեղ գործարք ա եղել մի քառակուսի մետրի համար եւ 50 դրամանոց եւ 500 դրամանոց, այսինքն դրանք շատ տարբեր կարող են լինել, որովհետև հողի դիրք գոյություն ունի, հողի որակ գոյություն ունի, բազմաթիվ հարցեր կան։ Որակ ու՞մ դիկա որոշի։ Պապա, խնդրին այն է, որ պետությունը ոնց հասկացա գերակշա հաճանաչ են, այդ հողերը տալիս է էժան գներով մասնավորին, մեկ այլ խոշոր ներդրողի, որ այդ ներդրողը այդտեղ էժան գներով այդ հողը տարածքը ձեռք բերի, ինքը իր համար բիզնես կառուցի, մեծ եկամուտ ստանա, իսկ գյուղացիները դրանից չեն։ Ես ձեր հետ գիտեք ինչ անեմ։ Դուք ասում եք էժան գներով, ես էժան գինը որն է։ Տեսեք, 345 հիմա 345-ը էժան գին է, թե թանկ գին է, ես չգիտեմ, որովհետև, բայց ես գիտեմ, որ 345-ը դա այն գինն է, որը անկախ գնահատողը գնահատել է։ Բայց այդ մարդիկ հողի վրա բան են ցանում, մշակում են, եկամուտ են ստանում։ Բայց մենք չէ 345 դրամ, մենք չենք ուզում այդ երկրը։ Մեկ ուրիշը գալիս է, այդ տարածքի վրա։ Որտե՞ղ ուզում է թույթա։ Լավ անում, թող տուրիզմը զարգացնի, բիզնես տնի, բայց ոչ գյուղացի։ 345 դրամ։ Հարցը հետևյալն է, եթե տեսեք, եթե այդ տարածքը չլինի, ապա այդ ներդրումներն էլ կարող է տեղի չունենան, եւ օրինակ, եթե մենք մտածում ենք, որ այդ գյուղի հարակից գյուղերի բնակիչները պետքա երկ տասնյակ տարիներ շարունակ այդտեղ աշխատեն, զբոսաշրջային ծառայություններ մատուցեն, այդտեղ զբոսաշրջային կլաստեր զարգանա, նոր ռեստորաններ, հյուրանոցներ ստեղծվեն, տասնյակ հազարավոր տուրիստներ գան, ապա այդ դեպքում էլ այդ մեդալի հակառակ կողմերը որ այդ ամենը դեպի չի։ Դարձյալ այս մարդկանց է հնարավորությունը, օրինակ, այս զբոսաշրջային տուրիզմը զարգացնելու համար կառուցեն, չգիտեմ, չի, բայց հարգելի գործընկեր, ներդրող արդեն կառուցում, ցաղկացումը ինքը զբոսաշրջային կլաստերը, չկան կամ մի միջավայր, որի շուրջ այդ մնացածը ձևավորվի, այդպես է։ Պարոն Պապոյան, այս հարցին կխնդրեմ որպես ԿՊ վարչության փոխնախագահ պատասխանեք։ Ադրբեջանը շարունակում է նոր պահանջներ դնել Հայաստանի առջև և բարտադրում է իր խաղի կանոնները, այսպես ասենք, որպեսի ստորագրվի խաղաղության պայմանագիրը, վերջին հայտարարություններին ցանոթ է կապված եւ Զանգեզուրի միջանցքի եւ համանրդրության փոփոխության վերաբերյալ։ Ինչ եք կարծում, ի վերջո ո՞րն է Ադրբեջանի նպատակը եւ արդյոք Հայաստանը հերթական անգամ կգնա զիջումների։ Մենք մեր օրակարգը ունենք եւ բանակցությունները շարունակվում են եւ ես ԱԳՆ-ի վերջին հայտարարությունը երեք կարդացի, որը նրա մասին էր, որ մեր օրակարգի կարևոր կետերից մեկը երկկողմանի համատեղ ընդունվել է եւ սա շատ կարծում շատ կարևոր կետ է բանակցությունների շարունակում։ Բայց Ադրբեջանը սնոփոխեք ձեր ժամանակ։ Ամիր Բեկովը ուղիղ հայտարարում է, ասում է, քանի համանդրության հրճակագրում փոփոխություն չկա, մոռացեք խաղության պայմանները։ Մենք այդ մասով էլ ենք համապատասխան հայտարարություն արել եւ չի արել։ Դե դրանից Հայաստանը պատրաստ է փոխել իր համանդրությունը Ադրբեջանի պահանջով, որ չի։ Հանուն խաղաղության Հայաստանի Հանրապետությունը
իր սահմանադրությունը կարող է փոխել այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սահմանադիրները այդպես կորոշեն։ Որևէ երկրի պահանջով Հայաստանի Հանրապետությունը իր սահմանադրությունը չի փոխում։ Հայաստանի Հանրապետությունը փոխի իր սահմանադրությունը կամ չի փոխի իր սահմանադրությունը, դա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի սահմանադիրի որոշելիքն է։ Միայն եւ միայն պարոն նախարարին եւ դիմակուսին ժողովուրդ ջան, պարոն Պապոյան, ներողություն, հայ ժողովուրդը ինչու Ալիևի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչից տեղեկացա, որ խաղաղության պայմանագրից դուրս է հանվել տարած ճանապարհների ապաշրջափակման հարցը եւ թողնվել է հետոյի։ Ինչի բաց եւ թափանցիկ չեք ժողովրդի հետ եւ այդ հարցի դուրս թողումը խաղաղության պայմանագրի ստորագրումից արդյոք հետագայում էսկալացիայի տեղ չի թողնում։ Ես կարծում եմ մենք բավարար բաց եւ թափանցիկ ենք եւ դուք բավարար ժամանակին բոլոր տեղեկատվությունը ստանում եք։ Այսպես Պապայան նախարար Հիման Լարսի հետ կապված դուք Լարսին այլընտրանք շարունակում եք գտնել կամ փնտրել, ինչպես Վահան Քերոբյան դրանում։ Այսօրին բարբերաբար էլի մամուլում տեղեկություններ են տարածում, որ Լարսում էլի մեծ փոխակումներ են, մի քանի 100 բեռնատար կա հայկական կողմից կանգնած, ու տուրիստական սեզոնն էլ է դրան նպաստում։ Հիմա Վահան Քերոբյանը փորձում է լաստանավ ձեռք բերել, չստացվեց, չգիտեմ այլ ճանապարհներ։ Ստացվել է, ինչ ա ավել լաստանավի զուգահեռ Ռուսաստանը մեծացրել է թողունակությունը Լարսի միջոցով, որի պարագայում դրա կարիքը այլևս չի։ Լաստանավ ունեն։ Լաստանավը վարձակալված է։ Ուրա, չէ, եղել է հիմա կա աշխատանք։ Հիմա դրա կարիքը չկա, չկա կարիք։ Այդքան բա հիմա Լարսում ավելի լավ վիճակ է։ Մեր տնտեսվարողները շարունակում են օգտվել այդ ճանապարհից եւ շարունակում են համարել այդ ճանապարհը թեկուս հերթերի միջոցով ավելի նախընտրելի եւ այսպես ասեմ, այդ հերթերը իմ կարծիքով արգելի լարջիկային առաջիկայան հարգելի քչանան եւ այդ խնդիրը։ Իսկ 4 նավահանգստի մասով ի՞նչ կա, այդ ծրագիրը կյանքի կոչվել է թե ոչ։ Կա տեխնիկա տնտեսական ուսումնասիրություն 4 նավահանգստի հետ կապված, որտեղ նշված են, որ որոշակի պայմանների արկայության պարագայում այդ պրոյեկտը արդյունավետ է եւ որոշակի պայմանների դեպքում ոչ։ Եվ բնականաբար մենք հետևում ենք գործընթացների, եթե այդպեսի այն պահին, երբ որ մենք համարենք, որ նպատակահարմար է արդեն մտնել այդ գործընթացի մեջ կմտնենք, քանի դեռ ոչ չէ։ Ստացվա Վահան Քերոբյանի ծրագրերը ինչի՞ դարձան, չեն շարունակվելու կամ արդյունավետ չէին կամ ճիշտ չէին։ Հիմա դուք այլ բաներ եք անելու։ Մենք շարունակելու ենք, դա կներեք, Վահան Քերոբյանի ծրագրերը չեն, դրանք Հայաստանի կառավարության ծրագրերն են, եւ նույն երբ որ ուսումնասիրում ենք տեխնիկատնտեսական ուսումնասիրություն, դա Հայաստանի կառավարությունն է այդ գումարը ծախսել, որպեսզի ինքը հասկանա այդտեղ արժի շատ մեծ ներդրում անել, թե ոչ։ Քերոբյաններ լոբինգ անում, քերոբյաններ նախաձեռնողա, քերոբյաններ սկսած գովազդումը դա այդ մասի, որ այո, հիմա Լաստանավ կունենանք, Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ Լաստանավ կունենա, 4 նավահանգիստ կունենանք, ինչ եղան դրանք։ Ես նշեցի 1-ից այն ասում, 2-ից այն ասում։ Ես նշեցի արդեն։ Դա Մայբախ են կարտադրել։ Ես նշեցի արդեն։ Եվ անշեցի օրինակ ինչ է տեղի ունեցել Լաստանավի հետ։ Լաստանավը ինքը պրոյեկտ է, որը մի X պահի, երբ կար Լարսուն թողունակության խնդիր, դա անհրաժեշտ էր եւ օգտվելին մեր տնտեսվարողները, բայց շատ կարճ, որովհետեւ զուգահեռ Լարսի թողունակությունը ավելացել է եւ դա տնտեսապես դարձել է ոչ նպատակարար, այսինքն դա այսինքն դա պահեստային տարբերակ է, որը այդ պահին կառավարությունը որոշել է ունենալ այդ տարբերակը, սակայն հետագայում, երբ որ այդ պահեստային տարբերակից օգտվելու կարիքը տեղի չի եղել, չենք օգտվել եւ չենք օգտվում մեր տնտեսական։ Մեր Լաստանավը որտեղ է կանգնած։ Մերն է թե մերը։ Դա Լաստանավը դա վարձակալվել է։ Հիմա հետ ենք տվել նորից։ Ինչ որ հոլանդական գերի։ Գրեք, երբ որ վարձակալվում է, ի՞նչ է տեղը։ Այսինքն վարձակալը օգտագործել են։ Ո՞չ են վարձակալի բանը, հետո չենք օգտագործել։ Տնտեսական օգուտ ստացել ենք մենք դրանից։ Ասում եմ, ինքը մի քանի 4 անգամ կարծեմ գնացել եւ եկել է, որից հետո այդ խնդիրը լուծվել է։ Պարոն նախարար, ներողություն, մի հարց եք կամ անդրադառնանք ձեր խնդրին։ Ռուսաստանը թույլ չէ տալիս, որ Հայաստանից միրգ բանջարեղեններ հատ տեղափոխվեն իր երկիր վաճառքի համար։ Դե՞ս է բան չկա։ Չէ, Սինդիա անվտանգության պետական ծառայությունը որոշ ընկերությունների դեպքում խնդիրներ են հայտնաբերել եւ այդ ընկերություններին այսպես ցույց են տալիս, բայց դա չի նշանակում, որ Հայաստանի Ինչո՞ւ է հարցը միջով։
Չէ, դուք պետք է ճիշտ ձևակերպեն հարցը։ Այո, ես եմ հարցը ձևակերպում, դուք պատած խնդիրը լուծվեց, արդյոք այստեղ քաղաքական ենթատեքստ կար թե ոչ, թե իսկապես ընդ տվյալ ընկերությունները ունեին խնդիր։ Ես այսպես կարող եմ ասել, որ մենք ունենք հարավոր ընկերություններ, որոնք որ արտահանում են գործընթացը կա եւ ցավոք այդպիսի նաեւ ընկերություններ են եղել, որոնք որ նման խնդիրների առաջ։ Ասում են, սա պատիժ է Մոսկվայի կողմից Երևանին։ Ես այդպիսի չգիտեմ ինչ նկատի ունեք, ես ուզում եմ ասել, որ հիմա մենք գործընթացը նորմալ հունով գնում է եւ ՍԱՏՄ-ն պետք է ակտիվ աշխատի, որպեսզի նման իրավիճակներ կրկնություններ չունենան։ Պարոն նախարար, տվյալ պահին մենք երկու ակնկալիք ունենք նախարարությունից, հանձինս ձեզանից։ Առաջինը, քիչ առաջ դուք ասացիք, որ անկախ գնահատողը գնահատելն է։ Ես ուզում եմ ասեմ, որ ինքը միակողմանի արդյունք կապահովելու համար ամբողջովին իրականության հետ կապ չունեցող թիվ է ներկայացրել։ Կներեք մի բան ասած, մենք ձեզ առաջարկել ենք մարտապսին, որ կարող ենք նոր գնահատում անել։ Հիմա եթե դուք մի ինչ X փուլում, դուք չեք համաձայնվել։ Հիմա եթե ուժի մեջ է, եթե դուք համաձայնեք, մեր առաջարկը կշարունակվի մնալ ուժի մեջ։ Այսինքն պետությունը ինքը բերի, դուք այդտեղ չվճարեք, նորից գնահատում անենք։ Այսինքն մեր առաջարկը այդ ծառայությունը, դա վճարովի ծառայությունը, դուք պետք է վճարեք, պետությունը փորձենք պետությունը դա կազմակերպի ձեր փոխարեն։ Դա մեր ուժի մեջ, դա ուժի մեջ է։ Եթե քննի լուսման դուք համարում եք դա քննի լուսման տարբերակը, մենք պատրաստ ենք։ Միանշանակ պետք է մենք պարզենք, գնահատողը գնահատել է 280 դրամ, դա իրականության հետ կապ ունի թե ոչ։ Ես ասում եմ, որ կապ չունի, ինչի համար։ Ինքը նշել է իր հաշվետվության մեջ, որ այդ հողերը աղակալած են եւ անջերտ են։ Որովհետեւ փաստացի կներեք, վերջացնեմ, փաստացի այդ հողերը ոչ աղակալած են, ոչ էլ անջերտ են։ Որովհետեւ ձեր սեփականության իրավունքների մեջ գրված է այդ հողերը աղակալած, անջերտի, եւ դուք 30 տարի շարունակ, եւ դուք ներողություն, եւ դուք 30 տարի շարունակ վճարել եք այդ հողերի համար որպես աղակալածի եւ անջերտի, ուիքա փաստացի տվյալ պայի հետ կապ չունի։ Բայց ես ի՞նչ անեմ, եթե դուք ժողովի մեջ 30 տարի գրել եք մեր հողերը անջերտի եւ աղակալած։ Պարոն նախարար, ես գնում եմ հող, որը անջրտի է, ի միջոցներով սարքում եմ ջրտի։ Ավտոմատ իրագինը բարձրանում է, չէ՞։ Տվյալ դեպքում էլ իմի փաստացի այդ հողերը ջրովի է։ Ես խնդրում եմ նախարարությունից, որ ինքը միջամտի, որսի բարձել գնահատող կազմակերպությունը ռեալ թիվը հաստատի, թե ոչ, եթե նախարարությունը, կառավարությունը անաչառ է սարքում։ Դա ես իրավունք չունեմ անել, ես ինչ կարող եմ անել։ Եթե դուք համաձայն եք, մենք որպես պետություն առավելագույնը որ կարող ենք անել, մենք կարող ենք գնալ եւ եւս մեկ դուք էլ կարող եք անել, դուք կարող եք վճարել եւ հա եւ նոր գնահատում լինի։ Եթե դուք կներեք, եթե նոր գնահատումը, եթե նոր գնահատումը, եթե նոր գնահատումը կլինի, ասենք ավելի բարձր, նշանակում է դուք ճիշտ եք։ Կլինի նույնը, նշանակում է նրանք են ճիշտ։ Բայց մենք արդեն ժամանակ չունենք, պարոն նախարար։ Ունենք, ամեն ինչ ունենք, իրոք։ Ես ասեմ, հարգելի պարոն նախարար, նախնական շնորհակալ եմ ձեզ, որ դուք եկել եք, հանդիպել եք մեր հետ, պատրաստակամություն եք հայտնել քննին տեղեկանալ եւ լուծումներ տալ։ Եվ նաեւ մենք շատ լավ հասկանում ենք ձեր ասած գործառույթը, որ դուք լծակներ չունեք, որպեսզի ներդրողին ասեք, գնացեք ժողովրդի պահանջարկումը վճարեք իրեն։ Հանձնաժողովրդություն է, դա էլ էլ էլ։ Մենք շատ լավ հասկանում ենք ձեզ։ Մենք չենք էլ պահանջում ձեզնից, որ ներդրողին հրավիրեք եւ ասեք գնացեք ժողովրդի տված գումարը պահանջեք։ Բայց նաեւ խնդրում ենք եւ ակնկալում ենք ձեզնից որպես կառավարություն, որպեսզի մենք էլ ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, ոչված ենք այնույն համանահդրական իրավունքներով, ինչ որ իրավաբանական անձի կամ ներդրողներ։ Մենք էլ ակնկալում ենք ինչ։ Մենք հասկանում ենք, որ դուք ասում եք 30 տարի աղակալված որևէ տեղ նշված չէ, դա դուրմացություն է, այլ նշված է անջերտ։ Խնդիրը ինչու՞մ է եղել, նախկին պաշտոնյաները, ովքեր որ այդ գործառույթով անցել են, ովքեր որ հանդիսացել են հարկեր հավաքագրով։ Ի պաշտոնը իրենք էին պարտավոր այդ խնդիրը ճիշտ անել, ճիշտ հաշվառել եւ ճիշտ հարկեր հավաքել։ Ճիշտ է։ Մենք չենք խուսափել։ Այն որ ինքը ջրդի է, ես դա տեսել եմ, դա իմ աչքերը տեսել եմ, որ դրանք ջրովի հող է։ Միևնույն ժամանակ իմ աչքերը տեսել եմ, որ դուք դրա գրած է, որ դա ջրդի է։ Մենք էլ ենք կարող ենք այդ ավել։ Մեր իրականության եւ թվերի տարբերությունը կարող ենք տեղյակ ենք, որ վարչապետ պարոն Խաչատրյանի նախաձեռնությամբ
անորդ ընկերությունը կամ ներդրող ընկերությունը կազմել է նկարագրության արձանագրություններ, որտեղ պետք է գրվեր ակնադիտական եղանակով, այսինքն ինչ որ տեսնում ենք, այն պետք է նշվեր այդտեղ, որ դա իմ կհանդիսանար հետագայում նաև գնահատման ազդեցությունների համար։ Հիմա դատարաններում մենք վիճարկում ենք այդ փաստը, և դատավորները մենք միջնորդություններ ենք ներկայացնում, որպեսզի նոր եւ այլ նայածում ոնց էլ և պատրաստական ենք հասնել, չգիտեմ, նույնիսկ մինչև եվրոպական դատարանը։ Ես ձեր իրավունքների պաշտպանության մեխանիզմներ կիրառելու այդ ձեր որոշումը ողջունում եմ, որովհետև կներեք, ինչպես մյուս կողմը, տնտեսվարող մյուս սուբյեկտը, այնպես էլ դուք իրավունք ունեք բնականաբար օգտվելու այն բոլոր դատական պաշտպանության միջոցներից, այսինքն այստեղ էլ ես ոչ կարող եմ ասել, միտիմեք, դուք դատարան, ոչ էլ նրանց կարող եմ ասել։ Մեր խնդրանքը, կներեք, ես միտքս ավարտում եմ, մեր խնդրանքը և ակնկալիքը ձեզնից ո՞րն է։ Ներդրողը պարզ է, ուզում է ներդրում անի, երկիրը զարգանա։ Կառավարությունը հավանությունն է տվել այդ ծրագրին, ճիշտ է։ Մենք էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ շահագրգիր ենք, որպեսզի էլի Հայաստանի Հանրապետությունը զարգանա, անկախ ամեն ինչից, բայց ոչ մեր անձնական միջոցները կորցնելու հաշվին։